Գիտեք, մենք շատ ինֆորմացիա ենք տիրապետում եւ չնայած հիմա ով չի շատ ինֆորմացիա է տիրապետում։ Մեր ընդդիմության մի հսկայական հատվածի կամ ամենաակտիվ հատվածի խոսույթները եւ քաղաքականությունները մշակվում են Հայաստանից դուրս։ Իրենք դա իրենք ներքաղաքական կյանքի հետ ոչ մի կապ չունեն։ Իրենց կապը արտաքին քաղաքական օրակարգերի հետ է եւ իրենք արտաքին քաղաքականության ներքին արգելակներն են, այսպես ասենք։ Իսկ ժողովրդավարական կյանքը, որ ժողովրդավարական կյանքը ժողովրդավարական երկրին եւ ժողովրդավարական կառավարության չի կարող թուլացնել կամ չի կարող խանգարել, որովհետեւ դա քննարկում է, դեբատ է սկզբունքների շուրջ եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ելի եմ ասում, այն ինչ որ դուք նկատի ունեք, ընդդիմության սեգմենտում մենք ունենք ընդամենը արտաքին էմիսարներ, որոնք կատարում են արտաքին հանձնարարականներ։ Բառիս բուն ուղիղ իմաստով, եւ դա կարծում եմ ակնհայտ է։ Եվ ստեղ խնդիրը, հարցը, որը քննարկվում է այդ հարաբերությունների մեջ, եթե ներքաղաքականի կոնտեքստում նայենք, մի բանի մասին է, Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի անկախ պետություն, թե պետք է չլինի անկախ պետություն, թե պետք է լինի պսևդո, այսինքն այն որ ասում են ԱՆՄ կա, ԱՄՆ չկա, տենց։ Այսինքն մենք այս երկու օրակարգերի մեջ է, եւ խաղաղության օրակարգն է սրա հետ կապ ունի, որովհետեւ խաղաղությունը ինքը անկախության գործոն է, կոնֆլիկտը ինքը կախվածության գործոն է, ինչի մասին ես խոսել եմ, որ այդքան շահարկում են, երբ որ ասել եմ, որ Ղարաբաղի հարցը օգտագործվել է Հայաստանի պետականությունն, անկախությունը, անկախության զարգացումը թույլ չտալու համար։ Հիմա այդ թվում ներքաղաքական որոշ ուժեր, ավելի ճիշտ ներքին դաշտում գործող որոշ արտաքին ուժեր դժգոհ են նրանից, որ Հայաստանը հաղթահարել է, ոչ թե հաղթահարում է, այլ հաղթահարել է այդ իրավիճակը։ Հիմա մեզ փորձելու են հետ քաշել, եւ ստեղ ինչպես միշտ վճռական խոսքը էլի ժողովրդին է լինելու, եւ ես համոզված եմ, որ ժողովուրդը չի կարող ինքը իր դեմ գործել։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հանգամանալից պատասխանի համար։ Ես ձեր պատասխանի մեջից առանձնացնում եմ մի շատ կարևոր հարցադրում, որը այսպես մի հարցադրում է, որը կարող է այս պահին պատասխան չպահանջի, բայց ինքը ամբողջովին պատասխանի մեջ է։ Մենք ուզում ենք պետություն ունենալ, թե չենք ուզում պետություն ունենալ։ Եթե մենք ուզում ենք պետություն ունենալ, ուրեմն մեր արտաքին քաղաքականությունը պետք է միտված լինի մեր պետություն ունենալու խնդիրը լուծելուն։ Եթե չենք ուզում պետություն ունենալ, ապա պարզ ասեմ, մեզ արտաքին քաղաքականություն պետք չի։ Կարող ենք փակել արտաքին գործերի նախարարությունը եւ գնալ տուն։ Ձեր մեկնաբանությունը, շնորհակալ եմ։ Պարոն Թորոսյան, ես կարծում եմ, որ ձեր նշած հարցը այլևս մեր իրականության մեջ չկա։ Այդ հարցի պատասխանը տրվել է։ Այդ հարցի պատասխանը տրվել է։ Տեսեք հիմա Հայաստանում եւ Հայաստանից դուրս կան մարդիկ, ուժեր, ովքեր խոսում են Հայաստանը կործանվում է, Հայաստանը էս է անում, Հայաստանը էն է անում։ Հասկանում եք, իրանք ուրիշ երկրի մասին են խոսում։ Իրանք ուրիշ երկրի մասին են խոսում։ Իրենք Հայաստանը չեն ճանաչում։ Ուղղակի Հայաստանը չեն ճանաչում։ Իրենք, գիտեք, այդ բան կա, չէ՞։ Գուցե ուրիշ երկրի տեսանկյունից Հայաստանի մասին են ասում, բայց այդպիսի բան կա, չէ, որ այսօր, այո, շատ ծանր, շատ բարդ պրոցեսների արդյունքում Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության առաջնորդությունը եւ ժողովուրդը գտնվում են ուրիշ հարթության մեջ։ Իրանք ուրիշ կինոյի մեջ են, մենք ուրիշ պատմության մեջ ենք։ Իրանք բառից բուն իմաստով։ Բացակայությունը եւ նաեւ հնչող հայտարարությունները, որոնք ադեկվատ չեն, գիտեք ինչից է։ Իրանք ուրիշ կինոյի մեջ են։ Իրանք ուրիշ կինոյի մեջ են։ Այդ կինոն ավարտվել է վաղուց, բայց իրանք շարունակում են այն, որ վերջում գնում է բան, չէ՞, չէ, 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 այն որ վերջում գրում է բան, վերջ, հետո այդ նկարահանումներից դրվագներ են, չէ, ցույց տալիս, որ ասում են հետաքրքիր կտորներ նկարահանումներ։ Հիմա իրանք այդ բանի հետ այդ նկար, հիմա ես այսօր բան եմ անում, կարդում եմ Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոսի հայտարարությունները, ասենք այդ կինոյի վերջի հետաքրքիր դրվագներ նկարահանման ընթացքից, կադրեր, որ դուրս են մնացել կինոյից։ Հասկանում եք, կինոն ավարտվել է։ Իրանք շարունակում են այդ կինոն, կինոն ավարտվել է, այդ բանի, այդ բանից խոտանված կադրերը հանում են, հետևից կպցնում, խոտանված հանենը կադրերը հանում են, հետևից կպցնում, ու այդ կինոյի սցենարը նրա մասին է, որ Հայաստանը կործանվում է, որովհետև իրենք իրանց բանով, իրանք սոցիալ հոգեբանությամբ, իրանց գործունեության օբյեկտը կործանվող Հայաստանն է։ Երբ որ Հայաստանը չի կործանվում, իրանք չեն կարողանում այդ Հայաստանի հետ հարաբերվեն, որովհետև իրանց կուլտուրան կործանվող Հայաստանի հետ հարաբերվելն է։ Եվ իրանք դա ինքնապահպանության բնազդն է, որպես իրանք լինեն, պետք է լինի Հայաստանի կործանման սցենարը։ Երբ որ չկա Հայաստանի կործանման սցենարը, տեսեք, հիմա ինչ է տեղի ունենում, ես ներողություն եմ խնդրում, շատ ճիշտ դիտարկում էր արել պարոն Ռուբինյան նոր բանից, տենց պարապությունից սոցիալական ցանցի էջը, ինչի ընդդիմությունը ինչի է բացակա, որովհետև սենց իրանց բոլոր թեզերը ջարդվել են, իրանց բոլոր թեզերը ջարդվել են, սրանից առաջ էլ են ջարդվել, դրա համար է, որովհետև բան է, իրանց մոտ այդ վերջին կադրերն էլ է պրծնում, չկա, որ բերենք հետևից կպցնեն և ասեն հետաքրքիր դրվագներ, որովհետև հիմա իրանք գան ինչ հարցնեն, գան ինչ հարցնեն, չի կարա տենց անընդհատ բան խոտանված կադրերով քաղաքականություն վարել, խոտանված կադրերով կինոն շարունակել, որովհետև մարդիկ ձանձրանում են։ Իսկ այս պատմությունը, այն պատմությունը, որը մենք ենք ներկայացնում, այդ պատմությունը հետաքրքիր է, ինչի երկու պատճառով, որ ինքը նախ նոր է սկսել և իր մեկնարկի և շարունակության տրամաբանությունը բոլորովին ուրիշ բանի մասին է։ Էս է ամբողջ պատմությունը։ Այնպես որ մի զարմացեք, որ մարդիկ ասում են, «Ա, կործանվում է, այս անում են», նայում ես, ասում ես, լսի, էս ինչի մասին են, էս ինչի մասին են խոսում։ Հա 20 թվին դրա մասին խոսեին, 21, 22 եւ այլն եւ այլն, այդ հասկանալի է։ Բայց եթե մի բան կործանվել է, այդ կործանվել է իրանց ալգորիթմը Հայաստանի։ Հայաստանի իրանց պատկերացումների ալգորիթմն է կործանվել։ Իսկ այսօր Հայաստանը ծաղկող, զարգացող, ինքնիշխան, անկախ, ինքնուրույն պետություն է։ Ինքնուրույն չի նշանակում, ինքնուրույն նշանակում է կամ մեկ էլ ասում են Հայաստանի կառավարությունը շարժում է, ասում է դե բանը։